Բարի երեկո, սիրելի բանացայինի ընտիրներ եւ այս բարակային նաեւ մեր բանացայինի ընտիրներ։ Այսօր բացառապար քնթագիտային հայտակիրը պիտի ծեղողմը ստուդիոներեն դուրս լանք եւ այսօր մենք հյուրն ենք Հոմենց Մենագան ասեմ եւ դարիներու ֆուտբոլիստ Եղբայր Ջոկի Իդունը։ Նախ Եղբայր Ջոկի շատ-շատ շնորհակալ ենք, որ ձեր ժամանակին կարողացան գարնել եւ մեզի հյուրն գալեցիր։ Մենք միշտ հյուրերը գտնունինք, մենք հյուրն գալենք այսօր, դու մեզի հյուրն գալեցիր ձեր տունը։ Անոնք, որոնք Եղբայր Ջոկին չեն գիտեր, հիմա պիտի ծանոթանանք Եղբայր Ջոկին, պիտի ծանոթանանք Եղբայր Ջոկին, Եղբայր Ջոկին կյանքը, ֆուտբոլի կյանքը, մարզական կյանքը եւ ամենակարևորը Եղբայր Ջոկի անձը։ Նախ բարի երեկո։ Բարի երեկո։ Ես շնորհակալ եմ, որ մտածեցիք եւ ինձ արգեցիք եկար։ Շատ-շատ շնորհակալ եմ, շնորհակալություն եմ, որ ինձ համար ասիկա մեծ հաճույք է կյանքիս ας վերջին դարիները սելու, ինձ համար մեծ հաճույք է, որ եկակ դունս ձեզի ունտնեցի ամենասիրո գլխուս վրա դեղունիք։ Եղբայր Ջոկի, նախ բոլորս մենք քեզի Եղբայր Ջոկի գիտենք։ Երեք նաև երբ հերացայնեցի, գինդ քեզի Ջոկի անունով կանչեց։ Այսինքն քրեթե բոլորը սերունդներ քեզի Ջոկի գիտեն կամ Եղբայր Ջոկի գիտեն։ Մեկ հատ արդյոք գտնակ գիտնալ ուր դեն եկածը։ Նախ ասենք որ քախնիկ մնա, պիտեսենք որ այսօր անունդ պիտեսենք ամենակարևորը, որովհետև 300-ը գտնալ անունդա չեն գիտեր, անոնք որոնք կճանչտան քեզի։ Նախ ինչու Եղբայր Ջոկի, ինչու Ջոկի։ Ուրեմն ոչ թե դիգինես երկու տարեկան թորնիկ ունեի, թեր արագիչեր խոսելու սկսա, ունեցա Ջոկի սերով գանչել։ Ուրեմն Ջոկի պարի առաջեմ, բաբաս ֆրանսացիները կով զինվորությունը ռաձեր Հալեբի մեջ, երբ որ ֆրանսացիները քաշվեցան Հալեբեն, հոս եկան, մենք ալ միասին եկանք, եւ ես այնադեն թեր ազի 8 տարեկան էի, 9 տարեկան էի, 45 թվականին, եւ հոս չկացած վերջին պամերին հանդեցի, ես պամը օպստակ լգսեմ վրանցերեն, ծիերը գծատկեցին են դաղտակներու վրայեն եւ այլն, եւ ես 9 դարեկան էի, մասակցեցա այդ վրասացի զինվորներուն հետ միասին, եւ առաջնությունը առաջեի 9 դարեկանին, 5-րդ տալ ցյուն վրա բարև դալու 5-րդ ատ սպաներու մեջ բարև դալը։ Ուրեմն հետաքրքրական է, Ջոկի փարը եկած է, ուրեմն քու առաջին ասենք մարզական այդ ցանկի հետ եւ ոչ ֆուտբոլեն։ Այո, այդտեղ մենք մեզի համար կգարձենք, որ Ջոկին ցեվով մի քիչ քիչ առաջ դարբեր խաղացողներու մասին խոսենք, իրենք ծածականներով, այդ ծածականը ֆուտբոլի դաշտին եկած չէ, այլ եկած է ուրիշ մարզաձևերը։ Չիարշավեն։ Ջիպջիշտ Այդտեղ Լիբանանի ցիարշավեն մարդիկ եկած էին, ցիերու գծած էին որ ցիեր զադելու եկած էին, ինձ ալբեզիկ դեսելով, այդ պայմը վերջանալին վերջը մոտեցած եմ բաբայիս, դուղուտ մերքովը պայնի գպերեսմը դուղուտ, ցիարշավի, և ես բոնքոնդույթ ունեի ֆրանսացիներեն դված էին, բաբասար ծուցած է բոնքոնդույթ, առած են, Եվ ադի ինձ իդ չվերադարձուցին, ինձ համար մեծ ցավ էր, որ ֆրանսացիները բոնքոնդույթ ածին Փարենիշ մնա ադի ածով։ Եվ քացի շարունակեցի դպրոցեն ալ եղա որոշամ։ 2-3 ամիս քացի ատտեղի մտնոլորդը խրճեցա ատտեղի մտնոլորդին։ 9 տարեկան եմ, աստեղեն տրամվայ կար այն այդեր։ Այդ օրերում շոկի կար կար։ Այո, շոկի։ Բերուտ բուրջ մի նշնամ, բուրջեն ալ մի դարնեմ, ֆրշը բեք մի դերտամ, ծիարշավը, փորձի, թեր դարիքս բզդիկ ես էլով մուրծումի չեին իչ։ Ասիկ խոսինք 40-ական տվական։ 46, 45, 46, ուրեմն դարիքս բզդիկ ես էլով թեր մինակ փորձի գերտայի, ամեն օր արդու հոն գերտայի և թմրոցեն եղած եմ, ուրեմն քացի ատեղի մտնոլորդը ես սպաներուն կով ինձի շոկոլայով, մոկոլայով գմրնային գնեն, ատեղ բոլորով ին դարպեր։ Ասկեն 9-10 տարեկանի տուն ծիարշավ ծիկը շեին։ Այո, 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 այո
Ուրեմն երկու երեք ամիս երթալից վերջը բաբայիսս որ ես չեմ երթար, թեյալ լավ հոգություն է եւ այլն, ցիկեցի, ցիկեցի, բայց մեկ տարի դպրոցեն գործուն ցուցած էի ադոր երեսեն, ադոր համար Մեսրոպյան դպրոցի մեջ, Տասարանի մեջ մեկ տարի ես մենձ էի եղած Տասարանից մեջը. Պատվերջը աշխատանքով մեկ ծասարացած կեցա, նորմալ Ես բարեկամներ ուտել, շարունակեցի. Ուրեմն, երբ որ ես Գուկայի թե դարազու ունեի, աջոքի դարազու ունեի, այդ դարազով ալթմրոց կերտայի. Այն ադենալ աղկադություն էր, լավ աղկադություն էր, այսինքն ամեն Այդվարյան հագուստը գոչիկը պալանի պանչեր, այդ դարազով կերտայի, այդ դարազին պանով ջոկի անունը մնաց, բայց երբ որ ֆուտբոլի ասպարեզին իսկ մտա 1953-ին, բայց ես ֆուտբոլը Մեսրոպյանի Թաշտեն օգտված եմ, որ ֆուտբոլիստ եղած եմ, որովհետև սուպերգիչ եկեղեցի չեղած են, Մեսրոպյանի Թաշտը Հոմետմենի խաղացող կպատրաստեր օտոմատիկ հման, արդու Տասարան չմտած գխանք, Սպոսանգին ֆուտբոլ գխանք, Գեսորին գելենք, դուն ճաշի աչենք հոն ֆուտբոլ գխանք, դպրոցեն գելենք, միջև մտնա ֆուտբոլ գխանք, ցեղ, չուր, անցրև, հոգերնից չէ, աձևով եղել, եւ գիրակի օրերը արդվում է միջև իրգուն Հոմետմենի մասնաճյուղերը Հոնգը խային, նույն ալ Սեն Գրեգորի եղած է, Աշրապյայի Սեն Գրեգորի թրբրածը Հոմետմենի խաղացող հասուցած է, որովհետև Հոմետմենի իր բոլոր պատմության մեջ անձնական թաշ չէ ունեցած, եւ Զավարյան, չէ, չի պամը չի, Զավարյանին առաջ, դա չի կար այնա, պամը չէ, Զավարյանը չի կար, ոչ, չի կար, պամը չի կար, իսկ Հոմետմենն ալ Սահակյան թաշ ուներ, ես Սահակյանը, Սահակյանի Թաշտի պանով ցևով մենի մեջ մտած է, Հոնդրեն քեզի զատած էին եւ չէ, թմրո ֆուտբոլը գսիրեի, իր պատասխանատուն ալ եղբորս հետ Օզմոբիլ ինգերությունը գաշխատի, Դիկրան Սարավյանը, ուրեմն ասած որ եղբայրս ֆուտբոլը շատ գսիրեի եւ այլն, իրենք ալ թաշ ունին, չէ, մանավանդ որ օրմը քոս Մխիթարյան կոստյում գակնեին, գիրագի օրինակ գերտա նա դարազը կոստյում գակնեին, դարազով մտած էի, գնա մեսակացի, ինձ դարազով խաղացին, դպրոցի դարա խաղացա, եւ ասիմ որ երեք շաբթի ժողով ունի, ժողովի եկուր, Դիկրան Սարավյանի միջոցով, քացի աձևով առաջ վասպրական խումբ ուներ իր երկրորդը, վերջնալ իր Սևանը գար, այսինքն լագոր 53-ին, այդ տարին Հոմենին առաջին խումբը 54-ին, կոնե 4-ի խաղացող առաջինին դվավ Հոմենին, ուրեմն ինչ եղավ, դեղ պասվեցավ, ես ալ վասպրագանի երկրորդեն գխաղամ գոր, այդ տարին վասպրագան մտա, նույն տարին ալ ինձի ռեզերվ 54-ին պանի զադեցին, այսի վրը, Հոմենի առաջին ներգայացուցչականին, ներգայացուցչական խումբին, 55-ին ալ ես ինձի բարդացեցի խաղալ Հոմենի առաջին խումբին, ուրեմն առաջին 1955-ին է որ առաջին անգամ լալով առաջին դասակարգի ֆուտբոլ խաղացած է, մեկ արդյունք, կարևոր արդյունք, գիշես արդյոք այդ անձը, որ առաջին անգամ ցեզի ջոկի գանչած է եւ անուն վրա կալած է, դստա բան անցնում է պետք է լար, որ առաջին անգամ որոշած է քեզ, չէ, բացադրեցի, չէ, դարազը գարազին է, ասեն բոլոր արդեն ջոկի գաչի, դարազը գա թբրոց, որը դեռ քիչ մտցեվով մնալ միագը ներ, որ այդպեսի շորտով գուկայի, չորչե յաղ ուղակի դապադ, դապադ է, երկան դապադ, երկան դապադ է, որ հիմա եթե դիտես նի եպեմ օբստակլ գնել, որ դեռ ամեն այդ բանը գաքնին, որ ձեր չուզեմ, ամենակարևոր հարցումը ծերանունը Հովանես Հուսամյան, ուրեմն եղբայր ջոկիի անունը
հովաններ սուսամյան է որովհետև իսկապես ես սերունդներ սերունդներ քեզի եղբայր ջոկի գիտեն նախ ջոկի է մինագը չի կար միշտ եղբայր ջոկի է ինչպես որ ես եղբայր ջոկի անջանցած եմ այսօր գրնալալ շադեր բիդի գիտնամ որ նախ եղբայր ջոկի անունի է դեվ գա հովաններ սուսամյան անունը խոսինք մեկ հատ 55-ին հետ ծեր ֆուտբոլի ասպարեզի մասին գարչ խոսինք որ շատ բաներ ունենք դակարում գիտեմ որ երկար է ասկային խումբ կա հոմենդ մենգա ախոյանություններ կա վետերանություն կա վետերանություն կա հիմա կխոսենք նաև ուրեմն 55-ին մաս կազմեցի 57-ին ախոյան ելանք ուրեմն 57-ին հոմենդ հետ ախոյանություն արինք 58-ին երբ որ խնդիրները եղավ, այս գծար, իմ շրջանակը սալ ամեն հոմետմենական եղած էին, վարդապետներեն սկսեր միջև վար, այս գծար ամեն, որ ինձի քիչ պանգնեին, որ ինչու հոն է սսերով եվ այլն, 58-ի խնդիրները վերջնալ, 59-ին եղա հոմետմենի մաս կազմեցի, Եվ շարունակեցի մինչև 77-71 հոմետմենի նեդալ 3 ախորանություն արա։ 1 հոմետմենի ախորանություն, 3 ադալ հոմետմենի հոմետմենի ախորանություն։ Գիշես վերջին խաղը եղբայր ջոկի։ Ոչ վետերաններ օրերուն։ Հոմետմենի ներկայացական խումբին վերջին խաղը։ Հոս Բաշխաստանին եկանք 69-ին որ խաղը գրիվ եղավ եւ այլն ինձի ցեոմը բաջեցին որ ախորանության թիթրը դան բաջացին Բաշխաստան երտան կորսելով ներում դվին ներումը դվին ես հալ դեղական ախորանությունն ալ խաղացուն ալբանտի ինձի ներում է ասելով Neradzen Baskastan yertam khamasa. Asik askayn khumpi et vor yertaskat. Che Omedmen, Omedmenin et. Savayin tem gkhankor, khagtsuts, inzi khagtsutsadze neselov terbajvadze, bardavadze vezim vor vorde voroshadzeim vor asik panella. Ambayman mazran akhoyantin dahatlarin, 66-in eradi. Yesos sxaletsa kichik 66-in yegav, voch te 70-in. 66-ին եղավ ներում դվին գսին ալ ուրիշ խաղը ներ որ չեմ հիշել որ ներված է սելով ներեցին սելով նալբանդը խաղացուց ինձի ալ ատ պանով նալբանդը որ գսենք մարզիչն է որ մարզիչը որվա մարզիչը եղբայր նալբանդը արքան գունիմ դարիներ ծարայացե ածով մազրային ախոյանությունը դրվեցավ չէ՞ մենք ադալ լավ խումբներ, ալեին բոլոր խումբերը հաղթեց, հոմետմենին նեդալ հավասար մնաց։ Ռեթուրինալ ամենադգար խումբերուն հետ խաղացավ, գբարդվի որ խաղը գես կցեն, ետ կրտնել դվեցին։ Ըլլաս, ասեն օրեն գարած խաղերը։ Ավելի հիմա դա լավ է, հիմա որտեղ ամեն իրենց ցերքն է, բամիջ, մեր ամենազորը 6-7 հոկե ասկային խումբի մեջ խաղացած եմ ես, հոմետմենի խաղացով։ Ուտը ինը ոգի հայ, ու մեն են են ալ ուղով։ Ոսինք 60-ական թվականներում։ 60-ը միջև 66, պանիմ դա 64-ին լիբիա կացինք, 6 ոգի Հոմետմենի խաղցող էին, գնամ արունները կեզ դալույնիս։ Կապտեն Լևոն Ալդունյան, Ապո Կասապյան, ջոկի Հովանես Սուսամյան, որ միակ Հովանես Սուսամյանով մեկը չի գիտեր։ Քարնիգը իչյաներ չեմ գիտեր գոր, Եվ Եղիշը, գոլար Եղիշը, 6 հոկի, 2 հոկի ալով մենեն, 8 հոկի 64-ին հայ խաղացածենք։ Թշպախտապար ալ հիմա նա գես հոկի չի, թշպախտապար։ Թշպախտապար, վտբոլ ու նախ վտբոլ չէ ես կգարձեմ լիպանանի, ասիքին երկար գրնանք խոսիլ, բայց եվ ամբես կգարձեմ 90-ական թվականներին ետ կիչմը շատ լիպանանյան վտբոլ նա տեպի ետև էր, սինքն այսօր տաշտերը ետ է նայիս, այդքան մարդ չի գա, սինքն մեկ երկու խումբ են որ գրնան այդքան համագիր ավակել այսօր, նշմեն անսարեն զատ կիչմը դժվար միջև 70 թվական որ նշմեն խումբ ուներ մեզի չէ աղտած միջև 70 թվական, քանի 3 հոգի կխաղայինք, 3 հոգի, և գիտեինք, որ մենք, երբ որ ֆուտբոլը ցկենք, բավական անգուն մահ, հակառակ որալ
Սոֆիա Հակոբյանն 4-5 հոգի բավական դակ ելան ատտարին։ Դեր ատտղակը գպնդրեն կորչիգա հիմա, դժբախտաբար։ Եվ մեր մտայնության վնասչունի ես Հոմետմենի համարալ, ինձի ցավ է ադի, Հոմետմենին ասան գլալ է, ինձի մեր ցավ է, աս Հոմետմենը աս պանով, աս վիճակով չպիտի դեսնա ես մինչև 4-րդ տասակարգ և այսօր հարցնող չկա, դժբախտաբար եղբայրը, ուրիշ էջ մնե, ուրիշ էջ մնե, երկար նաև Անուր համար ես էսի, որ կգարձեմ, որ ընդհանուր ֆուտբոլը Լիբանանի մեջ, այդ ֆուտբոլը չէ ինչ որ էր, գիտեմ, որ ձեր օրերուն լման դարբեր էր, սիրողական էր, հեշ գշիրքի չես, մեր օրերի և իմապկա ֆուտբոլը գշիրքի չես կնարդնել, չնայած ձեր օրերուն ոչ արեստավարժ ֆուտբոլ էր, բոլոր ձեր գործեր ունեք, քիչ մարաճ կխոսեին Բարտիվարի մասին, Լևոնի մասին, ինչ կաշխատեին, արդուկ աշխատեին, այսօր հետ կերտային ֆուտբոլի փորձերնինգն էր, շաբաթ կիրակի իրենց խաղերը կխաղային, չնայած մինչև 90-ական թվականներում նախ թաշտերը թաշ էին, առավել, թաշ, գոշիկը գոշիկ չէ, ֆուտբոլը քնթակը քնթակ չէ, առաջ ամեն մեկ գոշիկ 10 կիլո գուկար, հիմա մեկ նյութի չէ ֆուտբոլը, բանը գոշիկը, ֆուտբոլի գոշիկը, մեկ նյութի չի գա հիմա, քնթակի ծանրություն, քնթակի ծանրությունը, քնթակի ինչպես հեզիկի մեջը դուրսը գա, ֆուտբոլը մեջը դուրս ուներ, գուրեցնեին, ասան կգաբեին, մեջը կմտցնեին, բանը գալ նորեն գաշի բանովալ, կքաշեին, որ քովքովի կոր, ձերքով շինված կնտակներ, երձանր, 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 քուլուղ զարնող գլար, հիվաթանոց կացող գլար, հաշի վրը, ցեղ չուրը գծզերալ, գծզերալ, թաշ-թաշ չիգավ, ոտ թարնալ, քարը, ժայր, սելեմի թաշտը ժայր էր, ոչ թե քար, ժայ, ժայր, ուղակի ժայր էր, լեր է չէ, ոտ, ժայր էր, չուրը կանալ լրած է, գվազ է ասանք, ոտ կտոտնը կթարնա, պաներ ասինք մեզ է, համար վտբոլը մենց զողոտուն էր այդ օրերում վտբոլ խաղալ, ոչ թե իմ ակվավես էր, Մայլևս ֆուտբոլն համաշխարհային կետնի վրա այսինքն ամեն արեստավարժ եղավ, միլիոններ կձախսվի, այսօր երբ որ այդ մեծ գումարները չես ձախսել, չես հիմա քանի ատնյութի կուկաս որ ֆուտբոլի մասին, ադա գրնամ պանել, Պելեն ասկե քոնե 20-25 տարի առաջ սա որ ալ ֆուտբոլը սպորտ չէ, բիզնես եղավ, այո, եւ հիմա ես երկրորդ եմ, ոչ թե բիզնես եղավ, դա ավելի փախտախաղ եղավ, Այսօր դժբախտաբար, դժբախտաբար, որովհետև ակումբներ նյութական դժվարություն ունենան եղբարվարտան, ուզես չուզես, այդ բանի գտի մեկ օր, որ իր բյուջեն չէ, չնայած 300 խումբերը նախ փախտախաղերով այդ հաստատությունները, ունգերություններով, չէ, ծանոթություններն են որ գա։ Լիբանան ասավ ասի։ Այո, այո, դժբախտաբար, այո, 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 շատ վատ է, բայց այնպես է, քանի Պելե է սիր, քեզի համար լավակույն ֆուտբոլիստը բատմագանորեն այսօր չէ, այո, հիմա գիտենք որ այսօրերս երկու խաղացող կա, այդ անունները կփոստի, բայց վստահաբար բատմագանորեն խաղացողը պետք է լա որ շատ սիրած ես խաղաոչ, չեմ կարի գրնալալ անցը, Մարադոնան եղած է, ինձպես չես գնար ուրիշս է, այո, չես գնար ուրիշս է, Հարկանքս Մեսսին, հիմա ներկա պիստի վրա Մեսսին, Ռոնալդոն եւ այլն, բայց ադիկա բոլորովին տարբեր բաներ ուներ, քարակտերը որ վերջը զերոյեն վար, քարակտերը զերոյեն վար, բայց իբր ֆուտբոլիստ, իսկ Պելեին ալ փարոյականով սիրած եմ Պելեին, բայց իբր խաղաոչ Մարադոնա, Մարադոնա, ինչու Պելեին սիրած եմ ադալս եմ, Ես ասեր ցուցուց ֆուտբոլիստներում, որ ինքը 58-ին խաղացավ, մենք ուրդերեն գտիտենք, որ երկու տարի վերջը ֆիլմը եկավ 60-ին, կացի թիտեցին Պելեին, Պելեին, չէ այդ 66-ին էր, վիրավորվեցավ, հա ճիշտ 60-ին, այո, ցուցուց որ ինքը ես ասեր չէ, ինքը գրնա գոլն է, ընկերը կտեսնար որ բարաբ է, բարաբ է, առաջ ուրդեն ֆուտբոլ մը գրնայինք դիտեր, պամը չի գար, երկու տարի վերջը ֆիլմը եկավ, երկու երեք անգամ կացիք, որ դիտեցինք հացկծար, ատեղ դեսանք, որ ես ասեր չէ, եվ որ գտեսնա ինգերը ավելի լավ պոզիսիոնի մեջ է, և էլեգան էր,
elegan marmin. Դիբար խաղացող։ Հա, elegan խաղացող։ Դիբար, դիբար։ Բանը Մարադոնան իր դիբարությունը չուներ, գոչներ, գարձեր էր, ասիկա։ Բայց հաճույք էր նաև Մարադոնան դիդել։ Այո։ Գարձեմ, որ այդ քիչ ֆուտբոլիստները գարձեմ, որ Մարադոնան հաճույքով գտիդեն։ Ամեն ինչ ուներ։ Հիմա Պելե։ Չնայած Մեսին քիչ Մարադոնայի ոճը ունի, այսինքն քնտակը սիրող է, իր ոճը քնտակը սիրող է, քնտակն այլ ոճը սիրող է։ Ճիշտ է, գովալի, բայց Մարադոնային ուժը ասակուկա դիմացը ես քեզ մի դացնեմ գսե գանցնի, այսի գրնած խոր չես օգացնել։ Մարադոնային չէին գնար չես օգացնել։ Ճիշտ եմ ասած։ Այո։ Եղբայր ջոկի Մարադոնան սիրելով Արժանտինի ասկային խումբը սիրածես թե։ Չէ, ավելի բրազիլական ֆուտբոլը սիրած։ Բրազիլ սիրածես եւ Մարադոնան գսիրես։ Այո։ Հետաքրքրական է այս։ Այո, բրազիլական ֆուտբոլը սիրած։ Մինչեւ այսօր։ Չէ, քիչիկ բաքսած է, ած վերջին ադեմ բաքսած է։ Ավելի Գերմանականի կացի վերջերս։ Այդ կան նիպանանցները հիմա պիտի ասեմ, որ Բրազիլեն Գերմանիա հետ, չնայած դուրսը չի գա Բրազիլ Գերմանիա, հոս մենք ունենք, դուրսը Բրազիլ Արժանտինա կամ Անգլիա Գերմանիա է։ Ես 74-ի Կուպնի Մոնդիալ կացի ասպգայությունն ալել։ 74? Որ աղայանդյուն արավ։ Ուր։ Գերմանիո մեջ։ 15 հոգի կացինք մենք աստեղը, 15 հոգի։ Ուրեմն ես Ապոյեվ այլն գար, դոկտոր Գյուրեղյան գային, իպր խաղցող, բայց ես եմ Ապոնը եկ կացած էինք։ Մյլլիրը որ տիդեցի, Գերդ Մյլլիրը, ոս առած վգայությունը գնեմ, որ խիղջից, ես մեր եղբայր Լևոն Ալթունյանը, ադ օրինսի, որ Լևոնը Մյլլիրին ասլինը, ասիկա, բայց ատունցի չէ, ասի պետք է խիղճը սանքից նլա աս հայտարարություն ունեմ, ասած եմ, որ Մյլլիրեն ասլի է և իրավեն ասլի է, առանց չի նայելու կնտակը մեկ ուն չեր դար, հիմա 50-50 կնետեն, որ հիմա աս վուտբոլը ինչ է եղ ասի, իլամ գոմբի դան, յալագը վերցնեմ, ինգերը ուր է, ուր չէ, աստղարությունը գա հիմա աս խաղի համակարգին։ Բայց խաղավոջերը այլևս փոխված է։ Իշտե խաղավոջ։ Ժամանակին ես հիմա խաղավոջին բան գնեմ գոր։ Ես հիմա խաղավոջը գտադաբարդեմ գոր։ Ամեն 20 տարի որով նախ օրենքները փոխվեցան, շատ օրենքներ գա որ փոխված են ծերորեն, օրինակ չեմ գեր օֆսայդի օրենքը փոխված է, որ կան Պենալտիները փոխված են։ Ճիշտ, հետո Պերտաբահին ժամանակին քնթակ գրնայք դար, ցերկով գրնալ բան այսօր։ Այսօր ամենամեծ բանը ադիերին, որ Պերտաբահին քնթակ դասնը շատ նորություններ կան։ Այսօր 11-րդ խաղցը գոլար չէ։ Այո։ Պերտաբահը հիմա Պերտաբահը 11-րդ խաղցը։ Որը նախ քնթակը յետևեն գսկսեց, ցերորերուն գսկսել։ Ես արագ կշարժեմ։ Ես օրից իմ պատմեմ։ Ես դեռ 60-ական թվականներուն ինչ որ 66-ին Անգլիո մեջ էի, իմ առավելությունս դրիբլ չէի ուդեր, արագ էի, տեխնիկիան չէի, կտակ բայելու մեջ վարպետ չէի, բայց իմ արագությունս և դրիբլ չուդելս և խաղի մեջ Պամը չէի դեսնար ուրիշ, վտմոլը գտեսնայի, ուրիշ հաշիվ չի գա, վտմոլը գտեսնայի, ատ առակությունս, ուժս գծիքեր, որ ես եդևը կորս դեսնեմ, որ եդևի կիծի համար առաջին բայմանը առակությունն էի, մեկ եդև կիծ միտի խաղա, վերջ է դրիբլ ուդելը, եթե առակ չես, եդևի կիծ մեջ չէ խաղաս, որովհետև Արակոտյան մեջ զերոյի գինաց, ինչ ալ ունեն ասում։ Ստափար հրաչաբահներն է որով հետև առակ պիտեմ նանք։ Ճիշտ է, ադալ բիտե անցնի պաց, հոս գոլ բիյուտես, ավելի վտանգավոր է գոլ ունել են, կան թե արջևի քիզը, եդևի արակոտյուն ավելի կարավոր է, ես ինձի համոզած եմ, ես ինձի անանք, քանի ատ հատկություն ունեի սելով, ես ինձի անանք համոզեի։ Լավ, շատ երկար ժամանակ չունենք, որովհետև մեր հայտակիրը գերժամ է, քիչ մը մոնդյալ խոսինք շատ արագ, Կատար 2022, առաջին անգամը լալով միջին արավելք, արաբական երկրի մեջ, մեծ գումարներ ծախսված մոնդյալ մը, ինչ է կարծիքդ,
Եվ գարձեմ որ ամենահաճող հաճող մոնդիալները մեկի դիլա որոշ դեր որոշ փաներ եղան բայց իրենց աշապ նյութական ծախսելը ճաշտերնելը եւ այլն գարձեմ որ ավելի ավելի հաճող դիլա բայց շփախտը բան դիմա դայգը մտածեն որ պիտի կամ նորեն տիվը դա բարձրացնել գուզեն որ ադալ բիզնես խումբերու որ սղալ է ադփանով շատ մը դգար խումբեր մի դեմ երգիր հա երգիրներ մի դեմ մտնան ադ կուպտիմոն դի հաջուկտունը գործընծնի որ 74-ին թեր մարտիկ կլային որ գեսեն վերջ գուկային գեսեն ալաչ համ չլարսելու այնա դեն համագիրներու բարակ համագիրներուն այնա դեն 24 խումբեր չեմ գիտեր քան երջիպչի չեմ իշերու 24 պետ չէ լավ գնալա 16 էին 16 կա հա դա 16 շադերը որ մեկ ամիս երթալու դեղ հասկացար մը 10 օրով գերտային 10-15 օրին ապա ասեմ որ քեզ երկու թիվեր ասեմ 1.5 միլիոն համագիր կսպասվի Կատար 2022-ին որ Կատար երթան 1.5 միլիոնի մասին կխոսվի առավել ծախսը որ բյուջեն որ տրված է 220 միլիարդ դոլար է գսեմ որ 220 միլիարդ դոլար ծախսված է Կատարի բայց կգարձեք որ եղբայրջոքի Կատարի մեջ կամ միջին արևելքի մեջ այս մոնդիալը ցևով մը պատճառ դինի դառնա որ ֆուտբոլը քիչ մը ավելի դարածվի ցևով մը ավելի բարգավաճի բաժին ունենա վարտան անպայման բաժին ունենա բայց ճշմախտը բար ասի օր մը սովուցի մարզիչի նսին որ ինչու մենք եվրոպայինն այդ բան չենք կնար բնացուն իր քիչ արաբական դեմի տպնամ բայց իրականությունը ֆուտբոլը մարզականը խոսեմ գոր Սոցի մարզիչ եսա որ մենք ֆիզիկապես իրենց մեզ զորավոր ենք ցավ բաց խելքով դեր եվրոպայի խելքին չեն գասած ասիկա սոցի մարզիչը ինքը իր թղթա սոցի թղթակի ներում պատասխանը եղավ ադոր համար հիմա նույնիսկ այդ ծևամորտերը ծևամորտները արա որ բարտը ծևամորտները ֆիզիկապես շատ լավ են բայց մտայնությամբ դեր դեր չի ասած ջերմական մոտ չնայած եվրոպայում այդ ծնած մեծած են այո այո ամեն հա ծնած ամեն ինչով դերալ բագաս է մտքը լավ վերջին հարցում մոնդիալի բարակային նախասիրած խումբը եւ ով կգարձես որ ավարտական խաղը խաղան Հիմա քիչ հիմա սիրդիտ մեկ կոմը Բրազիլ միտսե, մյուս կոմը Գերմանիա միտսե, միտսես ավարտական երկու իրարութեմ։ Հիմա պետք է քիչ իրապանը լալու համար խաղերում միտի հետևիկ որ քիչ ասկային խումբերուն ամեն ատեղով որոշ փամը գազմես։ Զորնա երեք բասկետ գար, էլ փամը չէ, դա ստիդո ալգար։ Խաղը սկսավ, ասի որ այսօր բերու դգբարդվի։ Ատ փանունիմ, at ti dogutur desnal yevan ima imak pne ses ne kupani tem yagat kala singen betke khairis kitin amene lav nakhasiratit nakhasirat kichmas brazil sirelo germania sir meshter getsank men bats iper futbol noren brazil brazil vorde artistik panga irets meche vor urich khumperu meche ga brazilcinere Fentene, Fentere, Panere, Yevaylen. Futbol, futbolu antin arvestak eden azine. Futbolu arvestak. Yev hiç şey, gides adam. Şaden irenga kani milyon çoğur te. Yev futbolu irenç panene. Gare vor akuyun panene. Çay o. Ade vor. Surgen gare vor. Ade vor, ade vor pangl. Ade vor irenk խաղцоղ աշխարհի խաղцоղ գծախ են որ գնեն գոր եւ այլն Եղբայր ջոկի գրնանք մենք ժամեր խոսիլ եսև տուն բայց դժբախտ է մեր հայտակը գարջ է գես ժամվա հայտակի ես գարձեմ արդեն անցանք նախ շնորհակալություն պիտի հայտնեմ այս քիրքին Եղբայր Վարդիվարի քիրքը ինձի նվիրեցիր որը դեմ որ իզմե ավելի աշխիրքը քեզ հետաքրքրություն է բոլոր
Հոմեդմենին ցանկը մեջն է ասկերքի մեջ ադոր համար փապեգեցա քեզի դալ որ եւ քեզի դեմ որ ադիալ քեզի մեզ աճուք էսելով շատ շատ շնորհակալի եւ թեր ավելին կարծես եղբայր վարդան շատ շատ շնորհակալ եմ չնայած եղբայր վարդի վառնա ասվածոքին լուսավորը վերջին իր օրերուն դարիներուն ավելի շիտակը շատ ուշ ծանոթացած եմ բայց շատ լավալ ժամանակ անցուցած եմ հետը ասվածոքին լավալ ղեկավար էր այո լավալ ղեկավար էր մեր դժվար օրերուն խումբի մեջ ի լամ գլլար եղբայրն Ալբանդյանը իրեն գանչեր որ քա խոսի եւ այլը մեզի եւ իսկապես մեզի գեցներ գարտընցներ այդ ուժ ուներ այդ ուժ ուներ գարտընցներ մեզի դրա դիչ կնեք որ եւ այլը բայց ավելի չմիտի խոսեմ ներկայիս ավելի չմիտի խոսեմ որ Մեգուն չվիրավորեմ։ Շատ շատ շնորհակալ եմ նախ մեզի հյուրընկալելուց։ Շատ շատ շնորհակալ ենք։ Ես ես մի ավելի շնորհակալ եմ որ հարգեցիք եղբայր վարդան եկավ։ Եվ շնորհակալություն գտնեմ վանացայինին որ թեր սպորը արժեք կուտագոր հին խաղցողներուն հետ եւ այլն։ Վանացայինա շնորհակալություն գտնեմ որ եւ հաջողություն կմարտեմ ավելի լավ դեղերով հաշվի շնորհակալ ենք ուրեմն մեր հետներ այսօրվա հյուրը հոմենտմենական մարզիկ վետերան դարիներու շատ երկար կգնամ խոսել չնայած իր մասին բայց եւ ամենից մեր հետներ եղբայր ջոկին Հովհաննես Սուսամյանը այսօրվա այսքան ծերետներ վարդանը կամերաներուն յետին ցայնաղորտավար Քևորքը շնորհակալություն մի տայտեմ նաև Սոդետել ընկերության, որ գովանավոր է այս հայտակիրը, ցտեսություն, գտեսնվինք, քալուրբաթ։